Բարև ձեզ։ Իշխանությունները մտադիր են սահմանադրական փոփոխություններ իրականացնել։ Արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանը գրառում է կատարել, թե մեկնարկել է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի կազմում ընդգրկվելու համար թեկնածության հայտեր ներկայացնելու գործընթացը։ Սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության մասին այսօր ԱՄԵԿ+ի տաղավարում կզրուցենք Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոաննիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Իոաննիսյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերին։ Հեղափոխությունից հետո ավելի քան 1.5 տարի իշխանությունների առաջ քաղաքական հասարակական շրջանակներից, ինչու չէ նաև ընտրողների ժողովրդի կողմից կար պահանջ սահմանադրական փոփոխությունները իրականացնելու և վերջապես իշխանությունները որոշեցին նախաձեռնել այդ գործընթացը։ Այնուամենայնիվ, ինչու կա այդ փոփոխությունների անհրաժեշտությունը և ինչ փոփոխություններ են անհրաժեշտ։ Ես պետք է ասեմ, որ սա որևիցե առումով անակնկալ չէր, դեռևս ամռանը այն ժամանակ դրնորանշանակ նախարար Ռուստամ Բադասյանը հայտարարել էր, որ փետրվարին նախատեսում են ձևավորել խումբը, և սա գնում է ինչ-որ առումով նույնիսկ գրաֆիկից մի քանի շաբաթ առաջ են գնում գրաֆիկից, այսինքն սա ուրիշ հարց է, թե ինչու նախկինում դա չէր արվում, հա, և նախկինում արտարադատության նախարարությունը մի տարով ըստ էության շատ ռեֆորմներ հետ գցեց։ Նկատի ունեք, երբ որ այո, նախարար Զինելյանի օրոք։ Այն ժամանակ ենք մենք դրա մասին խոսել։ Բայց ինչ վերաբերվում է փոփոխություններին, ապա դրանց անհրաժեշտությունը ի սկզբանե ակնհայտ էր, որ կա։ Նույնիսկ եթե դուք նայեք, օրինակ, մեր ընտրական բարեփոխումների հանձնաժողովի մշակած հայեցակարգը, որի հիման վրա հետո գրվեց նախագիծը, որը ազգային ժողովի կողմից թեև մերժվեց, բայց ամեն դեպքում նախագիծը իրականում իրենից ներկայացնում էր այդ հայեցակարգի մի էպիզոդը, այն էպիզոդը, որը կարելի է լուծել առանց սահմանադրությանը ձեռք տալու, որտև ընտրություններից առաջ պարզ էր սահմանադրություն ձեռք չենք տալու, և զուտ այն լուծումներն էին, որոնք որ իրագործելի էին կարճ ժամկետում, հա, այդ մի ամսվա 40 օրվա ժամկետում իրագործելի էին։ Դանդրությունների վերաբերող հատվածն էր, բայց այնտեղ այդ հայեցակարգ, բայց դա նախագծում, իսկ հայեցակարգում, որ ավելի լայն էր, էլի բնականաբար միայն ընտրություններին էր վերաբերվում, բայց այնտեղ կային նաև սահմանադրական կարգավորման առարկաներ, և այնտեղ ևս շատ դիրքորոշումներ կային կապված նրա հետ, թե սահմանադրությամբ որ մի կարգավորումը ինչպես պետք է փոխվի, հա, օրինակ նույն կայուն մեծամասնության հետ կապված կարգավորումները, հա, 89-րդ հոդվածի 3-րդ մասի առումով, այնտեղ հանձնաժողովը լուրջ խնդիրներ էր տեսնում, ընդ որում կան նաև սահմանադրական շատ այլ կարգավորումներ, որոնք խնդրահարույց են, որոնք պետք է փոխվեն։ Կան հարցեր, որ սահմանադրական կարգավորման տիրույթում չեն այժմ, բայց արժի որ լինեն սահմանադրական կարգավորման տիրույթում։ Ընտրություններին վերաբերող, թե ոչ միայն։ Ընտրություններին վերաբերող։ Եվ ես մի բան եմ ասեմ, որ մենք չֆիքսենք հենց ընտրությունների վրա, մի քիչ ավելի լայն վերցնենք, հանրաքվեների հետ կապված ես կուզենամ ասել, որ հարակից թեմա է։ Տեսեք, մենք ունենք մեխանիզմ, կապված քաղաքացիների կողմից ստորագրահավաքի միջոցով, ինչ որ բան նախազգային ժողովի քննարկման, ապա հանրաքվեի հանելու հետ կապված։ Մենք ունենք մեխանիզմ կապված, օրինակ, որոշ հարցերի հետ կապված, միջազգային պայմանագրերի դեպքում որոշակի դեպքերում հանրաքվեի հանելու հետ կապված։ Այսինքն շատ մեխանիզմներ կան հանրաքվեների, այդ մեխանիզմներից ոչ մեկ արդեն տարիների փորձը ցույց տվեց, ոչ միայն չի գործել, այլ այն աստիճան ֆիկտիվ են այդ կարգավորումները, որ նույնիսկ քննարկում չի եղել, որ այդ մեխանիզմները գործարկվեն, հա, այսինքն նույնիսկ ոչ մեկ միակ մարդով, որ փորձեց ստորագրահավաքով ինչ-որ բան անել, դա Պարուհ Հայրիկյանն էր, ու մոտ դա գործնականում նույնիսկ չստացվեց, հա, նույնիսկ ինքը պրոցես չսկսեց, գոնե ազգային ժողով բերելու հետ կապված, ես էլ չասեմ, հետո հանրաքվեի հանելու հետ կապված։ Այսինքն ինչ-որ կարգավորումներ կան սահմանադրությունում, ասածս ինչ է, էլի, որ, ֆրինցիպի սենց կողքից նայում ես, ասում ես, լավ կարգավորում է,
ինչ լավ է քաղաքացիները կարող են ինչ-որ հարց հանրակրվեի հանել։ Բայց այդ քարքավորումը գոյություն չունի ձևական, այն փաստացի գրված է այնպես, որ չգործի։ Գործարկելու մեխանիզմները ինքը փաստացի նախորդ իշխանությունների օրոք գրված է այնպես, որ ֆորմալ լինի, բայց իրականում չգործի։ Հիմա ի վերջո մենք պետք է հավաքվենք ու հասկանանք, այս կարգավորումը պետք է թե պետք չի։ Եթե պետք է, ուրեմն այդ կարգավորումը պետք է դառնա այնպիսին, որ գործի, որ քաղաքացիները կարողանան գործնականում այդ մեխանիզմներից օգտվել։ Եթե հանգում ենք նրան, որ այդ մեխանիզմները չպետք լինեն, ուրեմն այդ մեխանիզմները ընդհանրապես հանել, բայց ունենալ սահմանադրություն, որում ձևի համար գրված կլինեն քաղաքացիներին ինչ-որ իրավունքներ, որ զուտ ձևի համար, սա անընդունելի է, սա ուղղակի անհարգալից վերաբերմունք է Հայաստանի քաղաքացու նկատմամբ, սա չպետք է լինի։ Լավ, իսկ այուն մեծամասնության դեպքում ինչ ակնկալիքներ ունեք, ինչպիսի փոփոխություններ են պետք իրականացնել սահմանադրության մեջ։ Ճիշտ ասած, ինձ թվում է, որ կան մեծամասնության մեխանիզմ առհասարակ պետք է հանվի, բայց կան նաև այլ հարցեր, որոնք սահմանադրական կարգավորման հարցեր են և որոնք պետք է քննարկվեն, հա։ Ես հիմա չեմ ուզում ասեմ, սենց պիտի արվի կամ նենց պիտի արվի, որովհետև տարբեր մոտեցումներ կան ու իրական պետք է շատ խորացված հասկանալ, բայց օրինակ Հանրապետության նախագահին ընտրում է խորհրդարանը։ Միաժամանակ Հանրապետության նախագահի գլխավոր ֆունկցիաներից մեկն է խորհրդարանի ընդունած օրենքների սահմանադրականության վիճարկումը, այսինքն ինքը եթե ուզի, ինքը կարա չստորագրի և ուղարկի սահմանադրական դատարանին, այսինքն սահմանադրականության առումով վերահսկողությունը խորհրդարանի, և վարչապետի կայացված մի շարք որոշումների փաստացի, հա, սահմանադրականության վիճարկում, այսինքն ենթադրենք վարչապետի ինչ-որ մեկին նախարարանշանակում, նախագահ կարող է դա չստորագրել և ուղարկել սահմանադրական դատարան, սահմանադրական դատարան գնահատ։ Օրինակ, այսինքն տարբեր մեխանիզմներ կան, բայց համ խորհրդարանը ընտրում է նախագահին, որը որ հենց խորհրդարանին վերահսկում է, մի քիչ այդքան էլ էֆեկտիվ չի երևի։ Միգուցե նախագահը պետք է այլ սուբյեկտի կողմից ընտրվի, որպեսզի խորհրդարանի գործունեության կամ ընդունած օրենքների սահմանադրականությունը կամ խորհրդարանի ընտրած վարչապետի որոշ գործողությունների սահմանադրականությունը։ Ուղղակի ընտրություններով նորից։ Ինչ թվում է ուղղակի ընտրություններով։ Այդ դեպքում վերադարձան նախագահական։ Միգուցե այստեղ տեսեք, հենց այդ շատ հարցերի են գալիս, որոնք որ պետք է քննարկել։ Միգուցե իրոք, եթե տեսեք, եթե մենք չենք կարողանում Հայաստանում գործածել կուսակցությունների ինստիտուտը, կուսակցությունները Հայաստանում, կուսակցությունների ինստիտուտը ունի շատ-շատ ցածր ռեյտինգ, միայն դատական համակարգի հետ ամրցում։ Բայց եթե դատական համակարգի հետ ընդհանուր առմամբ պատկերացում կա, թե ինչ անել, որ դատական համակարգը քիչ թե շատ նորմալ դառնա երկարաժամկետ առումով, կուսակցությունների մասով էլ չկա հելևոր, հույսով եմ, որ հելևոր։ Հիմա եթե ի վերջո հանգում ենք նրան, որ չի լինելու Հայաստանում ժողովրդավարություն հիմնված կուսակցությունների ինստիտուտի վրա, ապա ցավով պիտի արձանագրենք, որ հա, պետք է վերադառնալ նախագահական համակարգին։ Բայց ես չեմ ուզենա հիմա դա արձանագրել, ես հույսով եմ, որ հնարավոր է կուսակցությունների միջոցով ժողովրդավարություն ամրագրել։ Կամ միգուցե կան այլ մեխանիզմներ, կամ միգուցե այդ դեպքում պետք է վերանայենք սահմանադրական այն կարգավորումը, ըստ որի խորհրդարանը համամասնական է երկարաժամկետ առումով, և ինչ որ պահի ենթադրենք 10-20 տարի հետո վերադառնանք մեծամասնական ընտրակարգի, որ կուսակցությունների վրա հիմնված չլինի, ամեն մեկը իմանա իր ընտրած պատգամավորը ով է, այդ դեպքում նաև ունենա պատգամավորի հետ կանչի մեխանիզմ, որտեղ համամասնականով դա չի կարող լինել։ Բայց քանի որ հիմա գործում է ռեյտինգային այդ կարգավորումը, դա ռեյտինգային պետք է համարում են, որ այնքան է համամասնական չի ընտրությունները, եւ ռեյտինգայինը պետք է համբի ռեյտինգային առումով, ես ռեյտինգայինի մասին չխոսեցի, որովհետեւ այդ առումով կոնսենսուս կա, որ ռեյտինգայինը պետք է համբի, որում ռեյտինգային համանդրական կարգավորման առարկա չի, ընտրական օրենս գրքով ակարգավորվում, ու ես հույսով եմ, որ դա շուտով կհանվի, ու ես առումով գործնականում կա կոնսենսուս բոլոր հիմնական դերակատարների շրջանում։ Բայց այստեղ այսինքն լուրջ հարցեր կան, եթե մենք խորհրդարանական ենք, ապա ինչպիսի խորհրդարանական ենք, ոնց ենք անում, որ ռեալ լինի խորհրդարանական պետություն և ոչ թե վարչապետական, որ մարդիկ ընտրեն խորհրդարանին և ոչ թե վարչապետին, վարչապետն էլ իր հետևից բերի ցուցակը, ոնց որ եղել է և ոնց որ դեռևս առաջիկայում լինելու է, ես ենթադրում եմ։ Այս դեպքում եթե ի վերջո անձին ենք ընտրում, այն լավ, եկեք վերադառնանք նախագահական համակարգի ու ընտրենք իրոք անձի, ընտրենք նախագահ։
եթե կուսակցության ենք ընտրում, ապա մենք պետք է ունենանք երկրում կուսակցական կայացած ինստիտուտներ, դրանց նկատմամբ հանրային ինչ-որ շոշափելի վստահություն։ Ու այսինքն, ստեղ հարցեր կան, որոնց պատասխանը ես չպետք ասեմ, ես չունեմ այդ պատասխանը։ Կան լրջագույն բովանդակային հարցեր կապված պետության, պետական կառավարման մոդելի ընտրության հետ, ու այդ մոդելի ենթամոդելների ընտրության հետ, որոնք որ լրջագույն քննարկման հարց պետք է լինի։ Տեսեք, վարչապետական համակարգ հիշատակեցիք, այս ժամանակին վարչապետ Նիկոլ Փաշինյանը մինչև իշխանության գալը սուպեր վարչապետական էր, չէ՞, համարում, և իշխանության գալու դեպքում խոստանում էր այդ լիազորությունների թուլացումը իրականացնել, ինչը հավանաբար պետք է ակնկալել, չէ՞, այս համանդրական փոփոխություններով։ Տվյալ դեպքում շատ էր քննարկվում ուժային կառույցները վարչապետի հսկողությունից հանելու և թեկուզև կառավարության ենթակայության տակ ընդգրկելու այդ հարցը, ձեր տպավորությամբ ճիշտ է դա այդ պահանջը։ Տեսեք, ինչ վերաբերում է ուժային կառույցներին, մասնավորապես հիմնականում խոսվում է ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության մասին, այդտեղ փոփոխությունները պետք է մի քիչ այլ բնույթի լինեն, այսինքն ցանկացած պարագայում իրենք լինելու են վարչապետի ենթակայության տակ։ Ի վերջո, մարմինները, որոնք որ կառավարության ենթակայության տակ են, ի վարչապետի ենթակայության տակ են, էլի, այսինքն ես առումով, բայց խնդիրը այս մարմինների գործունեության վերահսկողությունը քաղաքացիական, եւ այդպիսի քաղաքացիական սուբյեկտներից մեկը նաեւ խորհրդարանն է, այստեղ նաեւ այդ մարմինների կառուցվածքի լիազորությունների հարցն է, թե ինչ լիազորություններ ունեն, ինչ կառուցվածք ունեն, ինչ ֆունկ, այսինքն շատ բաներ կան, որոնք, օրինակ, հա, ԱԱՑ-ն ինչ գործ ունի իր քնչական մարմնով քննի կոռուպցիոն հանցագործություններ, ԱԱՑ-ն պետք է զբաղվի պետության, չգիտեմ, հետախուզությամբ, հակահետախուզությամբ, պետական դավաճանության և նման դեպքերով լիազորություններ էր տրված կամ ֆունկցիա, դե գիտեմ, ապահովությունից առաջ էլ կարողակ ապահովությունից առաջ կոռուպցիայի դեմ պայքարը կրում էր այսքան ծավալ, հեղափոխությունից հետո կրում այսքան ծավալ, դրա համար իմ հեղափոխությունից հետո դա շատ ուժեղ արվում, բայց հեղափոխությունից առաջ էլ, այսինքն ինչ որ մի հատ դատավոր կաշառքի վրա բռնում էին, ԱԱՑ-ն էր բռնում, ինչ գործ ունի ԱԱՑ-ը, պիտի զբաղվի հետախուզությամբ, հակահետախուզությամբ, Վանիցյանի պաշտոնանկությունը կապված նաև պատճառներից մեկն էլ համարվեց նաև այն, որ նա տորպեդահարել է այդ գործերի քննության արագացումը, հա, բացահայտման արագացումը։ Գիտեք, Արթուր Վանեցյանն այնքան բան է, ոչ մի տորպեդահարել, հա, Արթուր Վանեցյանին շատ ավելի շուտ էր պետք հանել։ Արթուր Վանեցյանը, դա Արթուր Վանեցյան դեպքը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյանը շատ հանդուրժող է կադրային քաղաքականության առումով, հա, սխալներ, նորում ես չգիտեմ ինչքանով է սխալ եզրույթը տեղին, որտեղ դա շատ մեղմ եզրույթ է, այնքան էր անում Արթուր Վանեցյանը սխալ քայլեր, ոչ թե պատահաբար, միտումնավոր նաև, հա, այսինքն Արթուր Վանեցյանը և իր ղեկավարած ազգային անվտանգության ծառայությունը փորձում էին ապօրինի կերպով տեղեկությունների արտահոսքի միջոցով, ապա տեղեկատվության տարածման միջոցով ազդել վարչապետի վրա, այսինքն օրինակ թե սա մարմին է, որը պետք է ենթարկվի վարչապետին, իրենք ուզում էին հակառակը անեին, հա, իրենք ուզում էին որոշակի որոշումների առումով վարչապետը նենց որոշումներ անի ու ապօրինի կերպով ազդել վարչապետի վրա, որ ինքը կատարի կամ չկատարի այն որոշումը, որոնք որ իրանք իրանց սուբյեկտիվ շահրից ելնելով չեն ուզում, հա, եւ այդպիսի դեպքեր, այսինքն շատ են սկսած, գիտեք, վարչապետի մասին հիշում եք, մի պահ ֆեյքեր սկսեցին վարչապետի իբր գժի թուղթ շրջանառել, հա, իբր Ռուսաստանում ինչ որ մի հատ տեղեկանք կա, որ վարչապետը հոգեկան խնդիրներ ունի, կա բավականին լուրջ տեղեկատվություն, դա Արթուր Վանեցյանը կազմակերպած, որ դա կազմակերպել էր Արթուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայության և որոշ քրեական հեղինակությունների հետ համատեղ։ Ստրեչի ապերի մասին է խոսքը, որը հերքել է, թե ինքը կապ է ունեցել։ Նաև, նաև Ստրեչի ապերի և Արթուր Վանեցյանի կապի մասին կան հավաստող նյութեր, կան նյութեր, որոնք որ ապացուցում են, որ Ստրեչի ապերը լրատվամիջոցներում առաջ է մղում Արթուր Վանեցյանի շահերը։
ինչ որ առումով չգիտեմ, խոսնակի ֆունկցիաներն է տանում։ Բայց սա օրինակ մի դեպք, ոնց էին իրենք փորձում ուղակի խոցել վարչապետի հեղինակությանը։ Երկրորդ դեպքը, եթե կուզեք, դա կապված նույն արդարադատության նախարարի նշանակման պատմությունն է, հա։ Կհիշեք առաջինը հրապարակային, ով խոսաց, որ Ռուստամ Բադասյանն է նշանակվելու։ Առաջին դրա մասին խոսած Նարեկ Մալյան անունով մի վիդեոբլոգեր, ինչ որ էպիկ կերպար, նախկին ոստիկանապետի խորհրդականը, ինքը դրա մասին իմացավ շատ ավել շուտ, քան նույնիսկ քաղաքական վերնախավում շատերը։ Եվ իրեն այդ ինֆորմացիան տրվել էր ազգային ավտանգության ծառայությունից, այդ թվում տրվել էր որոշակի ինֆորմացիա, համեմատաբար տեղեկություններով կապված Ռուստամ Բադասյանի զինված ուժերում ծառայության հետ, այդ թվում տվել էր այլ տեղեկություններ, եւ ինքը փորձում էր ամեն ձև կեղծ լուր տարածելով Ռուստամ Բադասյանի դեմ կանխի, ինքը ասելով այս նկատուն է ՄԱԾ-ն, եւ դա անում էր նաև նախկին ոստիկանապետի խորհրդականի միջոցով։ Կանխի ուրեմն Ռուստամ Բադասյանի արդարադատության նախարարի նշանակումը։ Եվ հիմա ռետրոսպեկտիվ մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչի էր դա արվում։ Այն ժամանակ միգուցե չենք հասկանում, հիմա ռետրոսպեկտիվ հասկանում ենք, որտեվ ԱԱՑ-ն շատ լավ գիտեր, որ Ռուստամ Բադասյանը գալու է, ինչ որ ժողովրդավարական փոփոխություններ անի, որոնք մի տարի կանգնած էին այս երկրում ու չեն շարժվում։ Բայց իրենք գիտեին, որ ինքը գալու է ու ինչ որ ժողովրդավարական փոփոխություններ տեղի ունենան դատական համակարգում, արդարադատության բարեփոխումների մասով, հակակոռուպցիոն բարեփոխումների մասով։ Հիմա սահմանադրականն է սկսում, քնչական մարմինները, նաև հակակոռուպցիոնի սահմաններում քնչական մարմինները պետք է փոխվեն ու ԱԱՑ-ն իմիջիայլոց քնչական ֆունկցիաներ չունենա։ Եվ ԱԱՑ-ը, որպեսզի դա տեղի չունենա, փորձում էր ապօրինի ճանապարհով վարչապետի որոշման վրա ազդել։ Այդ դեպքում Վանեցյանը արդեն մի քանի ամիս է նույնը։ Ես ասում եմ, Վանեցյանի հարցը չի։ Վանեցյանը դա գնդապետ էր ազգային ապատանության ծառայության, որի մասին տպավորություն կար, որ ինքը ամենավստահելին է։ Այո։ Ազգային ավտանգության ծառայությունը պետք է դառնա մի մարմին երկարաժամկետ առումով։ 2050 թվական վարչապետ ասել է, չոր 2050 թվական մենք պետք է ունենանք աշխարհի ամենալավ 10 հատուկ ծառայություններից մեկը։ Այ գոնե 2050 թվական կամ վերջը այդ ուղությամբ պետք է շարժվենք, որ ազգային ավտանգության ծառայությունից ոչ թե մանգաս ընտրես, թե ամենավստահելի գնդապետի կոչումով ով կա որ նշանակես, այլ ազգային ավտանգության ծառայությունից փակ աչքերով ցանկացած գնդապետի նշանակես, եւ ինքը համ կոմպիտենտությամբ, համ բարեխղճությամբ լինի այնքան բարձր մակարդակի վրա, որ ոչ վարչապետի խոսակցություն գաղտնա լսեն իրօրոք, որ ոչ վարչապետին քցի, որ ոչ պետության շահերին հակասող բաներանի իր շահերից ելնելով։ Իդեպ ինչ տպավորություն ունի։ Մենք պիտի վերջո ունենանք այդպիսի ԱԱՑ-ը։ Հիմա երբ որ նա մի քանի ամիս է ինչ ԱԱՑ-ը պետի պաշտոնին չի եւ որոշակի հրապարակային գործունեություն ա։ Դե հիմա մարդը ուզում է սակցիոս ստեղծի այդ տաշիր գրուպի Կարեն Կարապետյանի հետ, իր իրավունքն ա թող ստեղծի, ինչ արվել։ Վերադառնալով սահմանադրական փոփոխություններին, պարոն Իոաննիսյան, ուրիշ էլ ինչ փոփոխությունների անհրաժեշտություն եք տեսնում, կամ նման օրինակ մտահոգություններ էլ են երբեմն հնչել, թե Հայաստանի յուրաքանչյուր ղեկավար սահմանադրությունը փոխեց եւ այն կարեց իր համար հարմար չափերով։ Ունեք մտահոգություն, որ Նիկոլ Փաշինյանի դեպքում էլ նույն սկզբունքով կձևակերպվի, կգծագրվի։ Ես հիսով եմ, որ նման բան տեղի չունենա։ Ես հիսով եմ, որ նման բան տեղի չունենա եւ ես պետք է ասեմ, որ իրականում շատ տխուր կլինի, եթե մենք այդպես բանը ականատես լինենք։ Բայց այս պայդրությամբ ես չունեմ հիմքեր ենթադրելու, որ դա այդպես է, հա։ Այս պահին իրականում ինչ ունենք գնահատելու։ Գնահատելու ունենք միակ վարչապետի որոշումը, այդ հանձնաժողովի ձևավորման, սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի ձևավորման ուղղությամբ։ Եվ տեսեք, մի պարզ բան բերեմ։ Նախկինում բոլոր նմանատիպ հանձնաժողովների ամբողջ կազմը միանգամից նույն ժամանակ նախագահի, հա, որոշմամբ հաստատված էր։
հիմա դա արվում է մրցույթով։ Այո։ Այսինքն առաջին քայլը, որը արվել է, այս պայդրությունը միակ քայլը, որը արվել է, էլի, արդեն տրամաբանության առումով տարբերվում է։ Եվ ես հույսով եմ, որ սա կլինի իրոք սահմանադրական փոփոխություններ, որոնք որ իրոք Հայաստանը կդնեն այնպիսի ռելսերի վրա կոպիտ ասած, որ իրոք ժողովրդավարությունը այստեղից դուրս չի գա, այսինքն ժողովրդավարությունը այնպես խորը կարմատավորվի, որ նույնիսկ ամենավատ ղեկավարն էլ, նույնիսկ ամենավատ մարդիկ էլ դառնան, ամենահակաժողովրդավար մարդիկ դառնան պետության ղեկավար, ցանկացած պետության պատմության դեպքում, պատմության մեջ դա այն լինում է ինչ-որ մի պահի։ Նույնիսկ ամենավատ սցենարում միևնույն է ժողովրդավարությունը, ուրեմն մնա Հայաստանում, եւ Հայաստանի քաղաքացիները կարիք չեն ունենա, չգիտեմ, 100 հազարներով դուրս գալ ամբողջ պետությունը փակել, որպեսզի ժողովրդավարություն հաստատեն։ Ռուստամ Մատասյան իր գրառման մեջ նշել է, որ նաեւ հասարակական կազմակերպություններ կներգրավեն այդ համանդրական բարեփոխումների հանձնաժողովում, դուք հայտ կներկայացնեք մասնակցելու, քանի որ ընտրական փոփոխություններին ակտիվ եք եղել։ Ճիշտ ասած, ես պետք է ասեմ, որ ես առումով ինձ չեմ դեռևս չեմ մտածելու որոշում չեմ կայացել, բայց դա բավական հավանական է։ Բարձր։ Իշխանությունները նաև չէին հերքում, որ համանդրական դատարանի իրենց ներկայացմամբ ճգնաժամի հարցը պետք է լուծվի, նաև կարող է լուծվել նաև համանդրական փոփոխությունների միջոցով։ Դուք գիտեք, որ մերժեցին համանդրական դատարանը մերժեց Հրայր Թոմասյանի լիազորությունները անբավեր համարելու այդ որոշում ազգային ժողովի նախագահի, օրինագիծ ընդունվել այդ վաղաժամ կենսաթոշակի գնալու, որը հավանաբար նույնպես կարող է մերժվել, նախ կմերժվի ձեզ, և երկրորդը սահմանադրական արդեն փոփոխությունների միջոցով սահմանադրական դատարանի հարցը լուծելու վերաբերյալ։ Տեսեք, ի տարբերություն ազգային ժողովի առաջարկության, որը օգոստոս-սեպտեմբեր կարծեմ ամիսներին գնաց սահմանադրական դատարան և նույնիսկ վարույթ չի ընդունվել, ի տարբերություն դրա, այս դեպքում որոշում կայացնողը ոչ թե սահմանադրական դատարանն է, այլ անդամներ, այլ սահմանադրական դատարանի դատավորներ, այո, առանձին վերցված։ Եվ ես չեմ բացառում, որ որոշ դատավորներ կուզենան դիմել այդ մեթոդին, որովհետև իրենք ստանալու են այն ամբողջ աշխատավարձը, որը ստանալու էին միջև իրենց պաշտոնավարման ավարտը, ստանալու են միանգամից, այսինքն կարող են, չգիտեմ, տենց անհոգ երկար ապրել, ձեռքի հետ զբաղվել ուրիշ բաներով ու նաև արժանանալ իրականում հասարակության ծափողություններին։ Բայց ի՞նչ է անում նախորդ կոռուպացված ռեժիմը կանխարգելելու համար այդ սցենարը։ Իրենք ինտենսիվ տարածում են ապատեղեկություններ, թե իբր իրավապահ մարմինները, չգիտեմ, ԱԱԾ-ը, ոստիկանություն, նույնիսկ ՀԿՑ-ն, ՀԿՑ-ն ինչ կապ ունի, պարզ չի։ Ուրեմն անձնական տվյալների մասին, դատավորների անձնական տվյալների մասին տեղեկություններ են հավաքագրում, ավելի ժողովրդի լեզվով ասած կոմպրոմատ են հավաքում սահմանադրական դատարան դատավորների վրա, և այդպես փորձելու են ճնշեն, որ սահմանադրական դատարան դատավորները, և երկու դատավորի վրա իբր գտել են ինչ-որ արտաամուսնական կապերի հետ կապված ինչ-որ բան, և այդպես փորձելու են դատավորներին ստիպեն, որ հրաժարական տան։ Այսինքն հիմա ցանկացած դատավորը, եթե հրաժարական տա, այս սյուրերի ֆոնին ստացվում է, որ եթե ինչ-որ դատավոր հրաժարական տվեց, սա հասարակությունը կսկսի մատով ցույց տալ այդ մարդու վրա, ասել, «Այ, ուրեմն ինքն էր, որ արտաամուսնական կապերի մեջ»։ Այդպեսով կանխում են հրաժարականները, հա, հնարավոր։ Այդպեսով փորձում են կանխել հրաժարականները, որովհետև ոչ մեկ չի ուզում, որ իր վրա մատով ցույց տան, ասեն, որ ինքը արտաամուսնական կապեր ա ունեցել, չէ՞։ Այսինքն, ինչքան էլ դա կեղծ լինի, երբեք չես ապացուցի, որ դա կեղծ էր, որ դու հրաժարական ես տվել ոչ թե որովհետև քո վրա կոմպրոմատ ունեին, այլ որովհետև դու դենց ուզել ես։ Նման ճնշումները իր դեպ մեր հասարակության մեջ ազդում են, և արդեն կարելի ասել, որ այդ նախագիծը եւս չեն ընդունի համանդրական դատարանում։ Գիտեք, դժվար ասել, ես չեմ շտապի արձանագրել, որ եւ որևէ դատավոր դատավորները այն չեն ընդունի, որովհետեւ եթե չեմ սխալվում, միջև հունվարի 31 դեռ ժամանակ կա, դեռ ռուսերեն ասած «Պաժիվոմ ուվիդիմ», բայց միաժամանակ պետք է ասեմ, որ նախորդ իշխանության ներկայացուցիչները երբեմն դիմել են այդ մեխանիզմին։ Հա, առնվազն ինձանից և Արամ Աբրամյանից որոշակի գործողությունների համար, իրենց ոչ հաջող գործողությունների համար վրեժ խնդիր լինելու համար, անձնական բնույթի տեղեկություններ հրապարակել էին։ Այդ երկու դեպքը գոնե հիշում եմ, կարող է էլի ա եղել։
բայց այդ չի շնորհ ներկայիս իշխանություն տես բան ախր այդ մամուլի հրաապարակումներն են այնքան սյուր են ու աս այդ մամուլի հրաապարակումներով ասում է որ այդ գործողության պատասխանատու նշանակվել է ՀԿՑՊ Սասուն Խաչատրյանը Սասուն Խաչատրյանը քնչական մարմնի ղեկավարն է եթե ինչ որ մեկի մասը չոր տեղեկություններ է պետք հավաքագրել օպերատիվ հետախուզական լծակների չարաշահմամբ այդ լծակները քնչական մարմինը չունի այդ լծակները ունեն ոստիկանությունը ԱԱԾ-ը այսինքն անհետ է այս հրաապարակում իրոք անհետ է բայց ինքը հասարակության վրա իր ազդեցությունն ունենում ավես հասարակությունը թե ուշադրություն դարձնենք նախորդ իշխանությունների հետ ասոցացվող հերոստատեսություններով անընդհատ ծիրաժավորվում է որպեսի սահմանրական դատարանի դատավորների մոտ իրոք տպավորությունը որ Բավոր հիմա հրաժարական տամ, մոտավորապես սենց մտածեն էլ, բավոր հիմա հրաժարական տամ, սա մենք ցույց կտան վրես, կասեմ, փաստորեն ես եմ, հա, որ լևի եմ գնացել։ Ումենք կարող ենք ասել այդ բոլոր արդեն քայլերը իշխանությունների առաջարկած չեն ընդունվում եւ սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծելու տարբերակը մնում են նորից սահմանադրական փոփոխությունները։ Ես դեռևս նորից երևս չեմ շտապի այդ եզրահանգման գալ, բայց ես պետք է ասեմ, որ մեր ցաշով այս խնդիրներ լուծելու համար պետք է նախ իշխանությունը արտանագրեր գնահատական տար նախորդ ռեժիմի գործունեությանը։ Քաղաքական գնահատական տար եւ արձանագրեր, որ նախկինում պետությունը եղել է զավթված։ Այդպիսի որոշում կայացնելուց հետո, օրինակ խորհրդարանի կողմից նման հայտարարություններ եղել են։ Այո, բայց խորհրդարանի կողմից նման հայտարարություն ընդունելուց հետո, հələ ես տեսնեմ Հրայր Թովմասյանը կամ մյուսները քան գլխանի էին, որ պիտի չգնային։ Հա, բայց նման հայտարարություն չի ընդունվել, այսինքն պետությունը, Հայաստանի Հանրապետությունը չի համարում, որ նախորդ ռեժիմի օրոք եղել է պետության զավթում, եւ այդ պետության զավթման բաղադրիչներից մեկը եղել է սահմանադրական դատարանը, որը դեռևս մնացել է, այս զավթման որոշ բաղադրիչներ վերացվել են, որոշ բաղադրիչներ մնացել են։ Եվ որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն տենց մոտեցում ունենա, սահմանադրական դատարանը ինչ պետք է անի։ Անդրադառնանք նաև վերջերս հասարակության մեջ այսպես ասած շատ շրջանառվող ֆեյքերին կամ ֆեյք նյուզերին։ Դա արդեն մտահոգության տեղի կետվել քաղաքական շրջանակներում, հասարակական շրջանակներում եւ դրա դեմ պայքարի կոչեր են հնչում։ Ձեր կարծիքով պետք է ֆեյքերի կամ ֆեյք նյուզերի դեմ պայքարել, թե դա այնուամենայնիվ ազատ խոսքի դեմ կատարվող քայլ կհամարվի։ Ո՞վ պայքարի։ Պետությունը, որտեղ օրինակ ծերերի մասին են խոսում, ազգային ժողովի կողմից մշակվող եւ ընդունվող։ Տեսեք, կեղծ լուրերի դեմ պայքարի կուլմինացիան երևի այդ բանն է, հա, Ջորջ Օրուելի տերմինաբանությամբ ասած ճշտի նախարարության ստեղծելն է։ Որ լինի ինչ որ մի մարմին, որը որոշի, որ լուրնա, ճիշտ, որը կեղծ։ Հա, դա անհետեցություն է, դա կոչվում է գրաքննություն ավելի բան դասական տերմինաբանությամբ։ Եվ նման բան չի կարող լինել։ Որոշակի դեպքերում կեղծ լուրերի տարածումը այո կարող է նաև ուրեմն պետության կողմից հակազդման արժանանալ։ Ինչպես։ Բայց զուտ դա կարող է լինել միայն որոշակի դեպքերում։ Չի կարող առհասարակ լինել, հա, որովհետև առհասարակ կեղծ լուր, իսկ հումորը կեղծ լուր է։ Ենթադրենք մենք քրեականացնում ենք կեղծ լուրը։ Ուզում եմ կոնցեպտը հասկանանք, էլ է։ Ենթադրենք մենք քրեականացնում ենք կեղծ լուրը։ Եվ ասում ենք, որ ով կեղծ լուր ասեց, պետքա չգիտեմ, 3-ից 5 տարի ազատազրկվի։ Հնարավոր չի, որ պետությունը անտեսակի կեղծ լուրեր դեմ պայքարի։ Բայց այո, կարող են լինել կեղծ լուրեր, թե կարող են, ալ իրականում հիմա էլ կան կեղծ լուրերի տեսակներ, որոնք որ քրեական հանցագործություն են։ Հա նախկին իշխանությունները մեղադրում են գործող իշխանություններին ֆեյքեր պահելու համար, գործող իշխանություններն էլ ասում են, որ նրանք են ֆեյքերը պահում, ովքեր են օգտվում այդ ֆեյքերի ծառայություններից։ Իրենց գործունեությունը փիարելու համար կամ իրենց ընդդիմախոսների գործունեությունը քննադատելու համար։ Ահա, երբեմն ֆեյքերը ավելի խելոք նպատակների համար են օգտագործվում։ Օրինակ, ենթադրենք, ես մի օրինակ եմ պատմում, որ իրական կյանքում եղել է, հա, երբ որ ՀԱԿ-ի եւ Բարգավաճ Հայաստանի հարաբերությունները նախորդ իշխանության օրոք, հա, մի 5 տարի առաջ։ Հրաշալի։ Երբ որ, այո, երբ որ ՀԱԿ-ի եւ Բարգավաճ Հայաստանի հարաբերությունները լավ էին, ֆեյքերով, ընդ որում այդ ֆեյքերը կառավարվում էին միևնույն սենյակից։ Ֆեյքերի մի մասը իբր ԲՀԿ-ական էին, մի մասը իբր ՀԱԿ-ական էին։
Եվ իրանք Facebook-ում իրար հետ կոնֆրոնտացիաներ էին գնում, ՀԱԿ-ի եւ ԲՀԿ-ի առավել զգայուն թեմաների շուրջ։ Բայց ոչ ԲՀԿ-ը, մարտի 1-ը, ոչ իշխանությունների կողմից կազմակերպված էին։ Նախկին իշխանությունը։ Իշխանությունների կողմից կազմակերպված էին, այո։ Եվ դա ուրեմն Օրբելի փողոցի վրա գտնվող մի մարմնից էր։ ՊՀԿ-ից հա տեղեկատվական։ Այո։ Ու այսինքն որպեսի ՀԱԿ-ի եւ ԲՀԿ-ի հարաբերությունները լարվեն նաեւ իրական կյանքում, հա։ Այսինքն նույնիսկ այսպիսի նպատակների համար էր ֆեյքեր նախկինում օգտագործում։ Հիմիկվա մասին ես կարող եմ ասել հետեւյալը. Մենք գոնե ունենք մի տարի առաջվա տվելներ, մենք մի տարի դրանով գոնե պրոֆեսիոնալ առումով չենք զբաղվել, միգուցե մեր սխալները վարժ նորից վերադառնանք այդ ուսումնասիրություններին, բայց այն ժամանակ մենք թել ենք կազմակերպված ֆեյքերի խմբեր, որոնք որ գործում էին ՀԿ-ի օգտին, որոնք որ գործում էին ԲՀԿ-ի օգտին եւ որոնք որ գործում էին Քոչարյանի օգտին։ Մյուս դերակատարների առումով ֆեյքեր կային եւ ֆեյքերը շատ էին, բայց ֆեյքերի կազմակերպած խմբեր չէին նկատվում։ Հիմա նախկին իշխանությունները մեղադրում են գործող իշխանությունները, որ այդ տեղեկատվական օակն է։ Եվ ֆեյքերը շատ մեղավ դեպք, երբ անդիմադիրներից մեկը հրապարակեց ինչ որ չգիտեմ քանի 100 ֆեյքերի ցուցակ, որոնցից 70%-ը պարզած ֆեյք չէր, իրական մարդ էր։ Եվ եթե իրական մարդը իշխանություններին գովաբանում ակամ իշխանությունների ընդդիմախոսների հասցեին հայհոյանքը հնչեցնում, դա իհարկե վատ է, բայց դա ֆեյք չի, դա իրական մարդ է։ Շնորհակալություն, պարոն Յոաննիսյան։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Յոաննիսյանն է։